Ամեն շաբաթ այսօրը մենք քննարկում ենք մեր իրականության բաց թեմաները, բարի երեկո։ Մի քանի վարկյանից կսկսվի մեր նոր թողարկումը, բայց մինչ այդ հիշեցնում եմ, որ դուք էլ կարող եք դառնալ մեր թիմի մի մասը, եթե ապրում եք արտերկրում։ Սեղմելով Join կոճակը կարող եք դառնալ ալիքի հովանավորը, մեզ օգնելով շարունակել աշխատել։ Իսկ հիմա բարի դիտում, սկսեցինք։ Գեներն են կրում մենք, ովքեր են մեր նախնիները ու ինչ են այդ գեներով փոխանցել մեզ։ Սրանք հարցեր են, որոնք ոչ բոլորին են հետաքրքրում, բայց կան մեր կողքին ապրող մարդիկ, որոնք հստակ գիտեն, որ հայի գենից բացի իրենք կրում են նաև այլ ազգի գեն, այլ մշակույթ։ Հայ ու գեն բաց թեման այսօր խոսելու է մարդկանց հետ, ովքեր ունեն հայ ու գեն։ Բարով եք եկել, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար, այսօր տաղավարում են դերասանուհի Յուլիա Ֆինկը, Պարուսույց Հարություն Թոփալիդիսը, դերասանուհի հաղորդավարուհի Անաստասիա Վիֆտաշը և հաղորդավար հանդիսավար Կարեն Մալիտվինը։ Բարով եք եկել, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Նախ առաջ եկեք պարզենք ձեզանից ամեն մեկը, ով ինչ գեն ունի։ Յուլիա, սկսենք քեզանից։ Չունեմ հայ գեն, ընդհանրապես։ Մտածում են ինչ որ սլավոնական գեներ ունեմ, հա ունեմ մամայիս կողմից, բայց հայրս մաքուր գերմանացի է, Բավարիայի կողմից։ Մայրս էլ է գերմանացի, հայրիկն է գերմանացի, իսկ մայրը լեհ։ Իսկ տատիկիս մայրիկի արյան մեջ էլ Բելարուսի արյուն կա, այսինքն այսպես է սլավոնական գիծը ավելի շատ լեհի եւ Բելարուսի կողմից է գալիս։ Խառնեք դեռ արյան եւ դրա արածի մասին։ Բայց հոգով հայ եմ։ Հարուտ դու։ Իմ մեջ հայի եւ հույնի խառնուրդ է։ Ինչ բաղադրություն է, ինչ չափաբաժնով։ Հույնինը բավականին քչացել է արդեն։ Պապիկիս հայրիկն է մաքուր 100%-անոց հույն եղել։ Պապիկս նա ամուսնացած է եղել հայ կնոջ հետ, ծնվել է պապիկս, արդեն 50% դարավ ու մնացած բոլորը հայրիկս, ես արդեն տենց բոլորի կանայք եղել են հայեր։ Հայերն ու հույները։ Իմոտ 12.5% է կարելի ասել։ Հաշվել ես, հաշվել։ Դրան էլ դեր կհարադառնանք։ Անաստասիա, գալիս ենք ոնց որ ծաներ հրետանի, հա, հայերը եւ հրեաները։ Հրեաները, այո։ Մայրիկիս կողմը հրեային եղել, հայրիկիս կողմը հայ բոլորը։ Կարեն։ Վաո։ Ուրեմն պապայի կողմից, ուրեմն պապիկը ռուս, Մոսկվայի հենց բնիկ մոսկվիչ, տատիկը Թիֆլիսա հայ։ Մամայի կողմից տատիկը մաքուր Բելարուսկայա, պապիկը բյուրականցի։ Հիմա սկսենք բացել ես ամեն ինչը, հա։ Ես ուզում եի նախ եւ առաջ դուք իրար ճանաչեք, որովհետեւ ես յուրաքանչյուրի տարյան մասին նախորդ բնականաբար ճշտած ինֆորմացիա ունեմ, բայց չգիտեի դուք իրար գիտեք թե չգիտեք։ Ուզում եի հասկանալ ձեզ համար առնվազն դիմացինի արյան բաղադրությունը, պարունակությունը գենի իմաստով զարմանալի է, թե չէ։ Որովհետեւ տեսեք, Յուլիան ընդհանրապես հայի չի, ես նրան շատ լավ հիշում եմ ուսանողական տարիներից, հա, որ ինստիտուտում բոլորը զարմացած էին, չգիտեին նույնիսկ թե ոնց են վերաբերում օտար ազգերին, որովհետեւ մեր ժամանակ էլ նույնիսկ ամենաբաց ուսումնական հաստատություններն էին, բայց միևնույն ժամանակ մտքով փակ էինք միևնույն է, հա։ Քեզ ոնց էին վերաբերվում մանկության տարիներից, որովհետեւ տրավմաները այդտեղից են գալիս, իսկ մենք գիտենք, որ տարբերվող մարդկանց առնվազն մեր երիտասարդության տարիներին այդքանը չէին։ Գիտես, կարող եմ ասել, որ այդ թեմայով ընդհանրապես տրավմա չեմ ունեցել։
Նախ շատ փոքր ժամանակվանից եմ Հայաստանում ապրել եւ շատ չնայած ավելի շատ ուշադրության կենտրոնում եմ եղել երևի իմ բացության, երկար մազեր ունեի շատ բաց գույնի փոքր ժամանակ ու ավելի շատ ուշադրությունն ա եղել ու ավելի հետաքրքրությամբ են վերաբերվել դե քանի որ ավելի կովկասյան շրջանում բաց գույնի սլավոնական երեխա այդպես արքայադուստր է ինձ զգում, այդպես տրավմաներ չեմ ունեցել։ Այսինքն միշտ ուշադրության կենտրոնում ես եղել, հա, քեզ սիրել են։ Այո, շատ։ Ահա։ Իսկ հիշում ես ոնց ես հայտնվել Հայաստանում։ Չէ, ես փոքր եմ, 2 տարեկան եմ եղել, երբ որ եկել եմ Հայաստան։ Մենք Ղազախստանի գերմանացիներ ենք։ Այդպես, երբ որ եկա Հայաստան ու ստացվում է այնպես, որ ես մեծացել եմ ավելի շատ հայկական միջավայրում, ու այդ հայ գենը այդպես է անցել ինձ ոչ թե արյամբ։ Իդե ո՞նց են ձերոնք Հայաստան որոշել կամ եկել տեղափոխվել։ Դա մայրիկս ուղակի երկրորդ անգամ հայի հետ է ամուսնացել։ Այդպես ես հայտնվել եմ Հայաստան։ Հայրիկի հետ շփումը կա գերմանական արյունը ուղղակիորեն արյուն է մնացել, թե իրականության մեջ դասերակության մեջ ինչ-որ կերպ արտահայտվել է։ Այդպես գերմանացիների հետ կապ չունեմ, Գերմանիայի հետ կապ չունեմ, այսինքն ավելի շատ արյան մեջ ինչ-որ կոդեր կան, չէ՞, որ փոխանցվում են բնավորության գծեր, այ դրանք կան, բայց ընդհանուր արդեն ավելի շատ հայկական ամեն ինչ, եւ կենցաղ, առօրյա, ամուսին, երեխաներ, կարելի ասել, այսպես ավելի հայ եմ ինձ զգում եւ երևի իմ շփումից էլ է, որ շատ ժամանակ չեն էլ նկատում, որ ես ուրիշ ազգություն ունեմ։ Իսկ հայ զգալը ո՞րն է։ Չգիտեմ։ Ինչ է այդ։ Ինչ, ասեմ, ինչ տեսնում եմ օրինակ հեռուստատեսությամբ, միայն հայերի համար եմ ավելի շատ անհանգստանում, դա լինի սպորտային միջոցառումներ, երաժշտական, ամեն ինչ, ասում եմ, եւ նաեւ անընդհատ օգտագործում եմ մենք բառը, այսինքն մենք հայերս։ Մեխանիկը մեկ-մեկ զգում եմ, որ ասենք ես արդեն ընդհանրապես չեմ ասում, ես ուրիշ ազգ եմ կամ միայն օգտագործում եմ մենք հայերը, այ մեր հայերին ուզում են ինչ որ ձևով վնասեն կամ չգիտեմ ինչ, այդ արտահայտությունը արդեն միշտ կա։ Կար քո դեպքում ո՞նց է եղել։ Այ ես հիշում եմ դպրոցական նույնիս տարիներից խնդիր շատ առաջանում էր շրջապատի հետ, որովհետև բոլորը ինձ ասում էին Մոլիտվին, Մալիտվին, Մոլետվյան ու ինձ միշտ դուր չէր գալիս, որ ես հա պետքա կրկնեմ իմ ազգանունը։ Ներվում էի դրանից ու մերոնց հարցնում ես մի ինչու Մոլիտվին էլի ու մերոնք ասում են ունեք ինչու նա Հարությունյան, նա Պետրոսյան, նա Սարգսյան, չգիտեմ եւ այլն եւ այլն։ Դու էլ Մոլիտվին։ Ասում եմ, բայց դպրոցում ինձ բոլորը հարցնում են դա ի՞նչ է Մոլիտվին, այդ ի՞նչ է, ասում եմ ազգանունը չեն հավատում։ Ո՞նց ինձ պատմեմ, ինձ ինֆորմացիա տվեք, ես ի՞նչ կարամ պատմեմ, ո՞նց հասցնեմ։ Գնես, այս խոսակցությունները ի՞նչ լեզվով էին։ Մեր մոտ տանը, մայրիկս, տատիկս ու պապան էլ մեծամասամբ խոսում էին ռուսերեն։ Այս ամբողջ խոսակցությունը մեր մոտ տանը լինում էր ռուսերեն։ Այսինքն երբ որ մենք դպրոցական ենք եղել, երեխաներ ենք եղել, հիմնականում մեր տանը գերակշռում էր ռուսերեն լեզուն։ Ես հատուկ եմ այդ հարցը տալիս, որովհետև ինձ ասում է քո հայերենից որևէ մեկ անգամ կասկած չի կարող ունենալ, որ դու տանը ռուսերեն ես խոսում։ Հիմա այո, ցավոք սրտի մի քիչ քչացել է, ինչու ցավոք սրտի, որովհետև երբ որ մի լեզվով շատ քիչ ես խոսում, բնականաբար սկսում ես շատ վատ խոսել, акцентով, ինչ որ sense пришёл баннера ստացվում, բայց слава богу, у меня всё хорошо, всё отлично с русским, вроде получается неплохо. Դժվարանում եմ։ Ո՞նց է պապիկի պատմությունը եղել տատիկի հետ ծանոթության։ Այ, պապիկը սովետական տարիներին եւ վստահ եմ, որ շատերը նման պատմություններ լսած կլինեն, երբ որ այդ տարիներին սովետական միության այդ երկրներով բոլորը տարբեր մասնագետները շրջում էին եւ ամեն մի պետություն իր մասնագետներով փորձում էին միմյանց օգտակար լինել։ Իմ պապիկը եղել է քանդակագործ նկարիչ ու իրեն այսպես ասած կոմանդիրովկա, հա, ուղարկել են Հայաստան գործուղում։ Գործուղում ուղարկել են Հայաստան, որպեսզի վերականգներ նկարներ, արձաններ, տարբեր դες կտավներ, ինչ որ ինչը իր մասնագիտությամբ էր։ Ու երբ որ նա գալիս է Երևան, այդ ժամանակ տատիկս մանկավարժ էր։ Ինքը երեխաների հետ գնում են էքսկուրսիա։ Երեխաները շրջում են սասա, այդ ժամանակ պապիկս իր աշխատանքն է անելուց լինում ու նկատում է տատիկիս։ Ազգությամբ վրացահայ, հիշեցնենք։ Վրացահայ, բայց այդտեղ կա մի հատիկ բայց։ Իմ տատիկը
Վրաստանում Թիֆլիսում եղել է մանկատան երեխա ու ովքերով որթեգրել են իրեն հայեր են եղել բայց իր ծնողները եղել են ու դա մաքսիմալ 100%-անից կփորձեմ պատասխանել հա բայց կա եւ հրեայի արյուն եւ հայ այսինքն մի կողմը հրեաներ են եղել մյուս կողմը հայ ճշտված ինֆորմացիա չի այսինքն դրա համար վստահ չեմ 99% հենց այդպես է եղել բայց 100%-ը չասեմ լավ հետո հետո տենց տատին պապին տեսել է թե պապին է տատին տեսել հավանել չգիտեմ իրացիցով առաջինը նկատեց բայց վստահ եմ ոնց ձեր տանը չէին պատմում սիրո պատմություն յուրաքանչյուր տան տատին ոնց օրինակ իմ տատին ու պապին գիտեք ոնց են ծանոթացել գերմաներեն հաշվելով տատիս գերմաներեն է հաշվել պապիս լսել է դա սիրարվել է տատիս ու ամուսնացել են ու դա տեղի ունեցել դտմաշեն գյուղում Գեղարքունիքի մարզ Ամեն մեկի մոտ մի պատմություն է հիմա իմ տատն էլ պապու սիրտը գերմաներենով գրավեց ինչեւ 10 հաշվելով ընտանի ինչ ասեմ Ձեր դեպքում ո՞նց է եղել Մեր դեպքում մեր ընտանիքը խորամանկ է գտնվել ես դպրոցում հայկական ազգանունով եմ եղել հետո փոխել եմ Այդպես տրավմաներ չեն եղել մանկական ազգանվան հետ կապված Վերջի տարիներին արդեն փոխել եմ Մամայի ասկանը վերցրել։ Բայց հենց մայրիկի կողմից չեն աղջիկները հրեա։ Մամայի կողմից հրեաների մոտ էպես է։ Մայրական կողմից է, բայց մեր ընտանիքում խիստ դրված չի եղել էլի, որ պարտադիր մամայի կողմից պետք է լինի ազգանունը պետքա պարտադիր վերցնենք։ Մեր ցանկությանն են թողել։ Հիմա դու փոխել ես ցանկությունը հաշվի առնելով ոնց ասեմ։ Երբ որ անձնագիր հանեցի, արդեն չափը ասեի, հայ ժամանակ մամայի ազգանունն եմ վերցրել։ Իսկ ձերոնց պատմությունը ո՞նց է եղել։ Մամայի պապայի։ Ահա։ Պապաս գնացել է Ռուսաստան, մամաս Բոսնելիս է եղել, այդպես հավանել է մամայիս, մոտեցել է, ծանոթացել են, հետո առաջարկել է, որ տուն տանի պապաս ու մամաս խաբել է շենքի տեղը։ Մտել է ուրիշ շենք, պապաս իմացել է, հա, այս տունն է արդեն կգա, կտեսնի եւ այլն, ու մոտավորապես մի ամիս պապաս ման ա եկել այդ ամբողջ տարածքով մամայիս։ Ու արդեն շատ ջղայնացած է եղել, միկրոֆոնա վերցրել բարձր։ Ու սկսել է շենքերի կողքերը լուրջ մամայի սանունը գոռալ։ Մամայինը, մամայի սանունը գոռալ, հա, այդպես վերջը գտել է։ Մաման գոնե անունը ճիշտ է, ասել։ Հա, ճիշտ է ասել, այդպես։ Ու հետաքրքիր բան կա, մամասա պատմում, պապաս ճարտարապետ է եղել մասնագիտությամբ ու տպավորություն թողնելու համար միշտ էստեղը մի հատ մատի դրած գնացել է հանդիպման մամայիս հետ։ Ու ասել է, դե ես անթատ ստեղծագործում եմ, անթատ աշխատում եմ, բայց երբեք չի զբաղվել էլի այդ գործով։ Ուղղակի մասնագիտություն։ Ուղղակի մատիտով զայ այդ ձեր մատիտների նման զեցելա տպավորություն թողնի։ Այդպես։ Հետո դե պարզա միասին են եղել ծվել ենք մենք։ Իսկ քո կենցաղի մեջ այդ հրեայի արյունը դու ինչ որ կերպ զգում ես։ Ասում են ամենաուժեղ համադրությունն է հայի ու հրեայինը։ Բայց բացառությունն է լինում։ Դե հա, ուղղակի իմ դեպքում ես 6 տարեկանից Հայաստանում եմ ապրել, հայկական միջավայրում ամբողջապես։ Հայկական դաստիարակություն ու կրթություն եմ ստացել, այսինքն չեմ եղել եւ հրեական, եւ հայկական միջավայրում, որ այսպես հստակ նշեմ, ինչ նմանություններ կա, ինչ առանձնահատկություններ։ Հա, ես հիմնականում հայկական միջավայրում եմ եղել։ Մենք դեռ կխոսենք, որովհետև դու հայկական միջավայրում շրջել ես նույնիսկ, հա, հաղորդմանը։ Այդտեղ շատ հետաքրքիր է այդ շրջագայությունների ժամանակ ինչ ես բացահայտել։ Հարուտ, արի հասկանանք այդ 12.5%-ը ոնց է ազդել։ Հա, ոնց ենք ստացել։ Ուրեմն պապիկս 37 թվականի ծնունդ է։ Իր մաման ու պապան, պապիկիս մայրիկը եւ հայրիկը, երբ որ ամուսնալուծվել են այնտեղ Հունաստանում, Մայրիկը վերցնում է երեխուն ու գալիս է Հայաստան։ Ամուսնանում է ստեղ հայի հետ։ Պապիկս այդ ժամանակ գրվում է ոչ հայկական, ոչ հունական ազգանունով։ Գրվել է հայկական ազգանունով Ինջան Հարություն։ Ահա։ Ամուսնացել է տատիկիս հետ։ Ծնվել են պապաս եւ հոր քուրս։ Պապաս գրվել է նույն ազգանունով, էլի այդ Ինջան հայկական ազգանունով է գրվել, Ինջան Սամվել։ Ծնվել եմ ես, նորից նույն Ինջան Հարություն եմ գրվել ես ամենասկզբում։ Բայց 90, եթե չեմ սխալվում, 1 թվականին պապիկս գնում է Հունաստան, որպեսզի այդ իմացել է ինքը ողջ պատմությունը իրա, որ այդ ազգանունը չի էլ է, խորթոր ազգանունն է դա եղել։ Հունաստան է գնացել ու այնտեղ արխիվներ հանել, ոչ թե այդ process-ներն է տեղի ունեցել ու
ազգանվան վերականգնում է եղել։ Գալիս է Հայաստան ու պապաս, հորքուրս, ես, բոլորս արդեն ազգանունները փոխում ենք, դառնում ենք այն ազգանունը, ինչը որ եղել է ժամանակին։ Ազգանունը փոխելուց հետո ինչ-որ մի բան փոխվեց, բայց կենց։ Ես 2 տարեկան եմ եղել այդ պրոցեսը, որ եղել է։ Բայց ես այդ Թոփալիդիս ազգանունով ես եւ դպրոց եմ գնացել, եւ ինստիտուտ, եւ բանակում եմ ծառայել ու ասեմ, ես խնդիրներ ընդհանրապես չեմ ունեցել։ Բայց հետո սխալներն ա զուտ եղել, որ սխալը փորձի արտահայտեն։ Ես դրանից տրավմա ունեմ, որովհետեւ բայց ես չեմ նեղվել, ուղղել եմ միշտ միանգամից, նույնիսկ հայաֆիկացվել ազգանունս Թոփալիցլիյան, օրինակ, չգիտեմ, վերջում Յան են ավելացնում։ Հա, բայց Յան ա ավելացնում։ Դե մտածել են երևի սխալ ա գրած։ Թոփալյան, օրինակ։ Իմը ավելի վատն ա, այսինքն եթե նայեմ ես բարդ ազգանուն չի, չէ՞, Ֆինկ։ Բայց դիպլոմս հանձնելուց ինստիտուտում Ֆինիկ, Ֆուկին, ինչ ասես կարդացին, ամեն անգամ ինչ որ փաստաթուղթ լրացնելուց էլ կարող է սխալ գրած Գարետ ազգանունը, ասում լավ, բարդ չի, երկար չի, բայց միևնույն է, ինչ որ սխալ լինում է, հա։ Միշտ սխալ կարելի անել դրանով։ Իսկ իմ դեպքում ազգանունս գիտեն անունս է։ Իմ անունը շատ մարդիկ չգիտեն, գիտեն Վիֆտաշ իմ անունն է, ոչ թե ազգանունը։ Բայց ասում եմ։ Ասեք։ Բայց իրականում, հա, իրականում ավելի անուն, հնդկական անուն լինի ավելի շատ, քան հրեական ազգանուն։ Իմ լսողության համար Վիֆտաշ, ահա, հնդկական։ Մի ժամանակ ինձ էլ ասում էին, որ հրեայի ազգանունն է Ֆինկը, որովհետև կա նաև Ֆինկենշտեյնի ինչ-որ ազգանուն։ Ես էլ սկզբից մտածեցի։ Բայց հետո ես տենց ես էլ հետաքրքրվեցի, դա ուղղակի ինչ-որ թռչունի անուն է եղել ժամանակին, այդպես հետո անվանել են ինչ-որ եղել են այդ հայտնի պալատականը, որը հա ազնվական, որը այդ թրջկոտացող ման եկող տղամարդ է եղել եւ այդ անունն են իրեն տվել, ասել են որ Ֆինկի նման է, այդ թրջունի նման թրջկոտում է ու պատմությունը այդտեղից է գալիս Ֆինկ ազգանվան։ Արևի տված էներգիան կենցաղում օգտագործելը նախամարտուց մեզ փոխանցվել է հավանաբար նույնպես գեներով։ Հաղորդման գործընկեր Ital Solar ընկերությունը առաջարկում է դադարել վճարել էլեկտրաէներգիայի համար արևային կայանի միջոցով։ Այս պահին ընկերությունը ներկայացնում է էքսկլյուզիվ product՝ Sunket ապրանքանիշի TopCon տեխնոլոգիայով աշխատող վահանակներ։ Դրան շնորհիվ ավելի քիչ վահանակով, հետևաբար նաև ավելի քիչ տարածք սպառեցնելով կստանաք ավելի շատ էլեկտրաէներգիա։ Մանրամասների եւ այլ product-ների մասին տեղեկատվություն ստանալու համար զանգահարեք 8128 կարճ համարին եւ հիշեք, ոչ թե Solar, այլ Ital Solar։ Մեր եթերում կարճատև դաթարը, իսկ դուք մեկնաբանություններում գրեք ձեր գեների ու ձեր պատմության մասին։ Մեզ դա նույնպես հետաքրքիր է, թեման բացը, մենք կվերադառնանք տաղավար քիչ անց։ Սեղմեք Join կոճակը եւ օգնեք շարունակել ներկայացնել նոր թողարկումներ։ Մենք ունենք ձեր օգնության կարիքը։ Միացեք Հրաչ Մուրադյանին սոցցանցերում, հետևեք Հրաչ Մուրադյանի անձնական կյանքին եւ տեսեք եթերից դուրս իրական կադրեր, որոնք տեղի են ունենում կիսաբաց լուսամուտների նկարահանման հրապարակում։ Բացառիկ լուսանկարներ եւ տեսանյութեր Հրաչ Մուրադյանը Instagram-ում, Հրաչ Մուրադյանը Facebook-ում, Հրաչ Մուրադյանը TikTok-ում։ Գրեք, քննարկեք, խոսեք ու առաջինը տեսեք այն, ինչը Հրաչ Մուրադյանն է պատմում իր մասին։ Հրաչ Մուրադյանի կյանքը Սաբաց լուսամուտներից ներս ու դուրս։ Հայ ու գեն, երբևէ մտածել եք ում գենն եք դուք կրում։ Այսօր մենք խոսում ենք հենց այդ մասին, թեման բացը, մենք վերադառնում ենք տաղավար։ Դու եղել ես ծննդավայրում ծնողներիդ։
Ձեզանից յուրաքանչյուրը գնացել է այնտեղ, որտեղ արմատներ է թողել, այդ եմ ուզում փորձել։ Ես այո, բայց բավականին արդեն հասուն տարիքում, 2012 թվականին, այնպես ստացվեց, որ մենք գնացինք թատրոնով յուրախաղերի, ու հենց կոնտրիբյուցիոնը չի եղել։ Այո, Սուրենի հետ Շահվերդյան իր ներկայացումը, ու այնպես ստացվեց, որ հենց Բավարիա, հենց Շտուտգարտ, այսինքն Մյունխենի եւ Շտուտգարտի այդ հատվածում գնացել ենք այդտեղ, ու այդպես ես ծանոթացա։ Հա, ծանոթացա։ Ինչ որ բան զգացիր, կար ինչ որ ապրումներ, չգիտեմ, օրինակ սփյուռքահայերը գալիս են Հայաստան, զգում են, որ իրենք հայրենիքում են։ Դու ինչ որ մի բան զգացիր տարբեր։ Ինքն ցաղում երևի հայկականը շատ ավելի շատ է եղել, դրա համար այդպես որ ասեմ, որ ես, չէ, ավելի շատ ես Երևանն եմ կարոտում, Հայաստանն եմ կարոտում, ու զգում եմ, որ բան ունեմ, ինչ որ կարոտ ունեմ, կապվածություն ունեմ, այո, քան այդպես ուղղակի ինչ որ խոհանոցի, կուլտուրայի հետ կապված ինչ որ բաներ կար, որ այդպես ես զգում եի, որ այսա էստեղից է գալիս, որ ես տանը։ Գարեջուր ես սիրում։ Այո, եւ երբ նրբերշիկ եմ շատ սիրում, եւ նաեւ ինչ որ կապված է տան, նույնիսկ ինտերիերի, ինչ որ մանրուքների հետ, որ զգացի, որ այ երևի էստեղից է գալիս, որ ես դա անում եմ որոշ առումով։ Դե էլ չի ասեմ նաեւ իմ ճուշանալու մասին, որ մեկ-մեկ արդեն հիվանդագին է լինում, Արտյոմի հետ շատ վեճեր ենք ունենում այդ առիթով, որովհետեւ ես չեմ կարողանում ուղակի ուշանալ։ Հիմա չի ստացվում։ Դա պետք է ինչ-որ էքստրեմալ բան լինի, որ ես ուշանամ։ Ամենտեղ հայի հետ քփնտրողները իրականում կա մի այդպիսի նաև թեորիա, վարկած, հա, որ բավարացիների հետ եւս հայերը կապվում են։ Սկեսրայրը սկզբում, դե երբ որ իմացան, որ Արտյոմը ամուսնանում է նախ դերասանուհի, հետո գերմանուհի, այն որ սենց ինչ-որ շոկային վիճակ էր, հետո իրականում ենք շատ ընկերացանք և շատ լավ հարաբերություններ ունենք, իրենք Գյումրի կողմից են, և իրենք հետո սկեսրայրս էսպես սփոփանք գտա, որ բավարացիները, արիացիները և նույնիսկ գյումրեցիների հետ շատ մոտ ինչ որ սերտ բաներ ունեն, ասեմ, հա, իրականում այդպես հանգիստ տեղ եք։ Տեսեք, բայց ինչ որոշ իմաստով, այսինքն տեղեր կա, որ իրանք շատ ավանդապաշտ են։ Ես գնացի ու զգացի, որ այդ ընտանեկան իսկապես ինչ որ բան հայկական կուլտուրայի, նույն Գյումրիի հետ շատ ինչ որ բաներ կան, որովհետև շատ ավանդապաշտ ընտանիքներ են, այսինքն այսպես ամեն ինչը շատ լուրջ, և նաև իրենք նույնիսկ ասում են, որ Բեռլինը լավը չի, մենք Բեռլինի հետ այսպես, նույնիսկ գերմանացիների մեջ այդ բանը կա, չէ՞, ոնց որ ստեղ ասենք գյումրեցիներ, երևանցիներ այսպես ինչ որ ավելի բարձր են էլի իրենց դասում, այդ բանը կա։ Իսկ նույնիսկ ինչի հետ էր կապված, որ մի անգամ մենք որ մեր տուն գնացինք, մայրիկս էսպես սեղանը պատրաստել էր, ինչ գիտեր գերմանական, հայկական, ռուսական այդ կուլտուրայից, Արտյոմ ասեց, բայց ոնց որ դու գերմանացի չեք, ավելի շատ գյումրեցի եք։ Իսկապես այդ հյուրասիրությունը, այդ միս, հաց, ամեն ինչը շատ-շատ նման է։ Լինի ու շատ լինի։ Հա։ Հարությամ, դու եղել ես Հունաստանում։ Ցավոք սրտի ոչ, միշտ ինչ որ խանգարող պահ եղել է, որ չեմ կարողացել գնամ, առիթ կար, որ օրինակ պետք է մինչև ծառայությունը գնայի, բայց չկարողացա, որտեղ արդեն այդ պրոցեսներն էր արդեն, որ պետք է կանչեն կամ բան, էլի չկարացա գնամ, հետո միշտ ինչ-որ մի բան խանգարել է ինձ, ու ես երեխա վաղտվանից հիշում եմ, որ լսում էի, որ օրինակ ինչ-որ հայ ընդհանրապես չի եղել Հայաստանում, ես ներողություն եմ խնդրում բոլորից, բայց միշտ ասել եմ, իրանք վատ հայեր են, որ մինչև հիմա Հայաստանում չեն եղել, էլի, ոնց կարելի է չլինել, քո հայրենական հողում ոնց կարող է չ... Հիմա ես այդ վատ հույներից եմ, որ չեմ եղել։ Դες հույների մոտ ասում են ալարկոտություն կա, բնավորության կոնկրետ գծեր են, չէ՞, ամեն ազգի հետ ասոցացնում, դանդաղ են։ Ես հույն ընկերուհի եմ, ունեցեք յանքի ինչ որ շրջանում եմ, բայց այնտեղ ձայնս տակ տեղից է գալիս, հասկացար, կենցաղ եմ կիսել, կարող եմ ինչ-որ առումով ասել, որը որից հետո է, համենայնպես մի օրինակով առնվազն, դու քո մեջ զգում ես դա։ Չէ, ես ալարկոտ չեմ, աշխատող եմ ժամերով, տենց կարամ անթատ աշխատեմ,
իմ մասնագիտական առումով եմ էլի ասում, իմ գործը սկսվում է ժամը 2-ի կողմերը 3-ը, ավարտվում է մինչև 9-ը, Մեսի մերի չես անում։ Հա, որտեվ ես մոտավորապես հիշում եմ, որ չգիտեմ, իմ ընկերուհու ՕԳԳ-ն կնոջ ականջը խուլ, ամեն ինչ անեն, որ ես թողարկում նա չնայի, ինքը ՕԳԳ-ն իջնում էր, եթե նա չեր քնում ցերեկ, այսինքն այդ հանգիստը չեր օգտագործում, հանգստի համար նախատեսված ժամանակը, կամ ֆրապե չեր խմում օրը մի քանի անգամ, սառը հարած սուրճի մասին է խոսքը, դա կարծես մեր սև սուրճն է, չէ՞, որ հայ կանայք ավանդույթի համաձայն պիտի նստեն, հարևանուհու հետ անեն դա, մենակ անեն, հույների դեպքում դա սառը է։ Հիմա դա տարածաշրջանից էլ է, որտեղ ծով, արև, անընդհատ ասես ինչ որ ուզում ես հանգստանաս, երևի դա գալիս է, էլի, միևնույն ժամանակ։ Բայց նույն ափերի մյուս երկրների բնակիչները օրինակ այդ նույն ձև չեն, այդ նույն ծովը իտալացիք են, թե իսպանացիք են, բայց այդ բանը չունեն։ Իրանց մոտ ժամը եկավ, կապ չունի խանութում մարդը, ես լսել եմ, շատ են պատմել, եւ խանութը կփակեն կեթան։ Այո, բացարձակապես կապ չունի, կլենտա եկե, ուր ես փակում։ Ես վրացիների մեջ էլ այդ կա, վրացիների մեջ կա դա շատ, հույների շատ նման են այդ։ Բայց միևնույն ժամանակ հույները ահավոր տակարուն են հայերի նման, եւ շատ ուրախ, դու յուրաքանչյուր րոպեն անցկացրած իրանց հետ զգում ես, որ տոնի մի մասնիկ ես, ինչքան որ նույնիսկ փորձես էլ անդրամադիր լինել իրենց շրջապատում, դա հնարավոր չի, ու չմոռանանք, թե աշխարհին ինչ են տվել, էլի, հույները։ Դե դրա համար էլ հանգստանում են իրենց համար։ Անաստասիա, եղել եք այնտեղ։ Փոքր տարիքում եմ եղել, վերջին տարիներին պետք է գնայի, բայց անդադ ինչ-որ բան չի ստացվում, մանավանդես վերջի տարվա մեջ, մի խոսքով, ինչ ասեմ, նմանություններ կան, գուցե տարբերություններն են ավելի շատ։ Տեսեք, նմանություններ, մարդիկ խոսակցության մեջ շատ նմանություններ են գտնում, չէ թե ինտելեկտուալ առումով ասում են նման են իրար, թե գիտենք պատմական ճակատագրի առումով, բայց ես ունեմ հրեա ընկերներ, որ իրանց հետ շփվելուց ահռելի տարբերություն եմ զգում։ Ես գում եմ, որ ինչու՞մ է դա դրսևորվում։ Այսինքն ես չեմ կարող մոռանալ, որ իրանք հրեա են, ու ընկալ եմ, որ շատ նմանություն ունենք, հա, մեկ-մեկ մոռանամ հրեա են, ասեմ լավ, հայ են օրինակ, այսինքն չունեն նմանություն բացարձակ ըստիս։ Իսկ տարբերության իմաստով, այսինքն տեսակի առումով, տեսակի առումով ի՞նչն է առանձնացնում հային, ենթադրենք այնպեսին ես դու ինչպեսին որ կա հրեան քո համար ինչով է առանձնանում, ինչով են նրանք յուրահատուկ կամ տարբերվող, որ դու հասկանում ես, որ իրենք հրեա են քո համար, այսինքն դա աչք է զառնում, չգիտեմ, բնավորության գծերն են տեսակը։ Իմ ընկերների վրա օրինակ բերեմ, իրենք ավելի շատ են ավանդույթները պահպանում, քան օրինակ մենք։ Իմ սերունդակիցների մասին եմ խոսում, ընկերներս էլ ինձ սերունդակից են հրեաներ, ովքեր կան, չգիտեմ, այնտեղ խիստ դրված է օրինակ այլազգի հետ ամուսնանալ, թե չամուսնանալ, մեզ մոտ այդ խնդիրը ինձ թվում է չկա, այսինքն եթե ուզեմ այլազգի հետ ամուսնանամ, այդպես բուրըն չի քնարկվի դա, իսկ իրենց հետ որ խոսում եմ, իրենք ասում են վայ չէ, ուրիշ ազգի չի լինի, հասկանում եք, այդ ավանդույթները ավելի խիստ է իրենց մոտ դրված, ու նույնիսկ այսօրվա սերունդը դա պահում է։ Ես էլ ունեմ հրեա ընկերներ Միացյալ Նահանգներում շատ, եւ բացարձակ է տեսակը, չէ՞։ Հա, հետաքրքիր, գուցե Ամերիկայի։ Ես ապրում եմ հրեական թաղամասում Միացյալ Նահանգներում, հավատացյալ հրեաների մասին է խոսքը, որտեղ այ ավանդույթները ես կարող եմ ասել, որ տեսնում եմ, հա, ակնհայ դու նույնիսկ արտաքինից ես տեսնում, թե իրենք ինչպիսին են, շաբաթ օրը իրենք գնում են անպայման շաբաթի, եւ հավաքը դու տեսքից անգամ կարող ես տարբերել, բայց միևնույն ժամանակ նույն Թել Ավիվից իմ ընկերները աշխարհի բնակիչներ են, որ դժվարությամբ կարող ես հասկանալ նրանց ազգային պատկանելիությունը, տես ինչքան տարբեր են, ոնց նույն կերպ օրինակ հայը կարող է լինել, չէ՞, իհարկե, Երևանի ու Գյումրիի հայերը տարբեր տեսակ կլինեն, խոսելուց արդեն տարբերվում են, չէ՞, մեր բարբարներից արդեն տարբերվում են, եւ վստահ օրինակ ռուս աղջիկա համար, որ ունի հայ ընկերներ Գյումրեցի կամ Երևանցի, նա տարբեր կարծիքներ է արտահայտելու երկուսի մասին էլ։ Կարեն,
Դե դու ո՞ր Մոսկվայում եղած չլինես։ Ես չեմ եղել Մոսկվայում, անկեղծ չեմ եղել ու չի ձգել ու ցանկություն չեմ ունեցել գնալու Մոսկվա կամ Ռուսաստան առանց ինչ-որ ապելության, հա, զուտ ուղակի չգիտեմ, իմ եղանակը չի, իմ տրամադրությունը չի, իմ երկիրը չի Ռուսաստանը։ Մերոնք, իմ ընտանիքը ամեն տարի միշտ գնում են Բելարուսիա պարտադիր, որովհետև մաման իրան այնտեղ շատ լավ ազգում, իր մանկությունը անցել այնտեղ, այդ տունը, հորը, այդ կալոդեց ասածը, բիրոսկաները, սունգ, մանկությունը իր այնտեղ անցել ու ինքը շատ մեծ կապվածություն ունի այնտեղ։ Ռուսաստան չեն գնում, Վրաստանի կողմ չեն գնում, որովհետև այսինքն կապել չկա Ռուսաստանի Վրաստանի հետ, այն հարազատներ, ովքեր որ կային, այլևս չկան կամ ով էլ կա, ընդհանրապես կապել չունենք իրար հետ։ Ընդհանրապես Բելարուսիան է մնացել, որ կապը պահում ենք կամ բարեկամներ, հարազատներ, որ պարտադիր ամեն տարի գնում ենք։ Բայց ես օրինակ նշեցի, հա, ռուս, բելարուս, չգիտեմ, վրացի, ինչ որ սենց խառնուրդներ ունենք, բայց ես նույնիսկ ինձ առաջարկել են, երբ որ ես գնում էի ծառայության, ինձ ասին, դու ունես ռուսական ազգանուն, դու ունես հնարավորություն, կարող ես գնաս ծառայել ռուսական զորքերում։ Ասել եմ, ոչ, ես ծառայել եմ հայկական բանակում, ես ծնվել եմ Հայաստանում, ապրում եմ Հայաստանում, կծառայեմ հայկական բանակում ու կապրեմ այստեղ, ու մերոնք մեկ-մեկ ինձ սենց նայում, ասում են, ես տպավորությունն է, որ դու ոնց որ ատես ռուսներին կամ ատես մեզ, կամ դու չես սիրում, երբ որ մենք ռուսերեն ենք խոսում, դու մենք քո հետ խոսում ենք ռուսերեն, դու մեզ պատասխանում ես հայերեն, մենք ես բան ենք հարցնում ռուսերեն, դու մեկայելի խոսում ես հայերեն, որովհետև անկեղծ ես ինձ անկես տանն եմ զգում, Հայաստանը իմնա, հայերն են իմը, ես ավելի հեշտ եմ մերվում իրանց հետ, շփվում եմ, իմ ընկերները մեծամասնությամբ հայեր են ու ընդհանրապես չի ձգել ինձ, որ ես ասեմ, մեկնում եմ Մոսկվա, մեկնում եմ Ռուսաստան, չեմ ուզում։ Նույն հոգեվիճակը ինձ մոտ է, լուրջ, ընդհանրապես չեմ զգում, որ նույնիսկ ես մինչև հիմա քաղաքացիության չեմ դիմել ու բոլորը զարմանում են, ասում են, ոնց դու չես, մենք էլ ունեցել ենք այդ քաղաքացի անձնագրերը, նույն Ամերիկայում, ինչի երեխաներիդ Ամերիկայում չունեցար, որովհետև սկեսուրս սկեսրայրս Ամերիկայում են ապրում։ Ես գիտեմ, որ դու Ամերիկայում չես էլ համակերպվել, չէ, հայտարարելով նույնիսկ, որ չես էլ ապրի երբևէ։ Չէ, ես մի ամիս մնացի, իհարկե շատ լավ ժամանակ անցկացրեցինք, ամեն ինչ լավ էր, բայց ես հետ գալուց, երբ որ նստեցինք Նաթիրը ասենց գնում է, ինձ թվում էր բոլորը իմ հարազատներն են, որտեղ ուզում էի ասենց գրկվեի, հայեր, ռուսներ, չգիտեմ ինձ, ինձ համար հարազատ ինչ-որ միջավայր էր։ Իմ ջալուց ես ուրիշ երկրում կներեք, 3 օր եմ կարողանում մնամ, 3 օրվանից հետո ոնց որ փշերի վրա լինեմ, պետք է գամ Հայաստան, ասենց շունչս բացվի, նույն հոգեվիճակը ինձ մոտ է։ Իմ մոտ կոնկրետ տարվա եղանակ կա, որ եթե ես այդ եղանակին Հայաստանում չեմ, իմ համար դա դեպրեսիայի մեջ արդյունք է, եթե ես գարնանը Հայաստանում չեմ, ինձ թվում է ես այդ տարի չեմ ապրել, որտեվ գարունը, թե իմ, թե կնոջս համար, գարունը այդ Երևանն է, որ սկսում է գունավորվել մոխրագույնից հետո, դու մի տեսակ տեսնում ես, թե ոնց է քաղաքը արթնանում, գունավորվում, դու ոնց որ քնից արթնանաս, հա, այն երկար դանդաղ քնի մեջ եղած ժամանակից արթնանում ես։ Մի հատ նուրբ թեմա եմ ձեզ հետ ուզում քննարկել, նախորոք ներեցություն եմ խնդրում, եթե չուզենաք պատասխանել, խնդրում եմ կարող եք չպատասխանել, որովհետև դա ինձ համար շատ անձնական հարց է, բայց միևնույն ժամանակ չեմ կարող չքննարկել, դա հավատքի հարցն է, որովհետև այն կրոնական պատկանելությունները, որ այդ ազգերը ունեն, մենք առաքելական ենք հայերս, դու կաթողիկ, կաթողիկ, կնքված եմ հայկական եկեղեցու, բայց գերմանացիները կաթոլիկ են, կաթոլիկ են, բայց ես կնքվել եմ հայկական եկեղեցում եւ Հայաստանի քաղաքացի, հենց դրա մասին էի ուզում խոսել, ինչ որ մեկը, Անաստասիա, ձեր դեպքում ոնց է, իրականում շատ նուրբ թեմա է, բայց եթե ցանկություն չունեք, իրականում քաղաքականությունը ու կրոնը սերական պատկանելությունը, դրանք շատ անձնական թեմաներ են։ Չէ, խնդիր չկա, ես կպատասխանեմ, բայց շատ անձնական են այո երկու թեմաները։ Ես ինքսել հայ առաքելական եկեղեցում եմ կնքվել, սկզբից նշեցի, որ ամբողջապես հայկական մշակույթով եմ մեծացել, հայկական միջավայրում, ամեն ինչով հայկական։ Կարեն, քո դեպքում Իմ դեպքում եւս, ու ես շարունակում եմ դա անել հենց իմ երեխաների հետ, մենք ամեն օր գնում ենք պատարակների, եւ
այն ինչ որ նույնիսկ իմ երեխաները գիտեն մեր եկեղեցու մասին, Աստծո մասին, նույնիսկ անկեղծ ես չգիտեմ, որովհետև մաման է իրանց այդ ամեն ինչը սովորացնում, ցույց տալիս, իրանք պարտադիր միշտ երեկոյան աղոթում են, նրանք միշտ պարտադիր կարդում են եւ նույնիսկ իմ կարծիքով բոլորը դա գիտեն, գաղտնիք չի, որ հայոց պատմություն, հայոց եկեղեցի առարկաները չկան դպրոցներում, մեր հայ առաքելական եկեղեցին տալիս է այդ հնարավորությունները երեխաներին ծանոթանալու եկեղեցուն, ծանոթանալ Աստծուն եւ իմանալ այն, ինչը պետք է իմանա յուրաքանչյուր հայ քրիստոնյա։ Նույն կարծիքին ես էլ եմ կնքված եմ հայ առաքելական եկեղեցում, չնայած հույները ուղափառ են, բայց ես օրինակ sense ասեմ, այդ քրիստոնեության հետ կապված, որ կա ուղափառություն, առաքելական, կաթոլիկ, ես չեմ ուզում տարբերությունը տեղ դնենք։ Նկատի ունես գլոբալ չի տարբերվում, որովհետեւ մենք կան, բայց գլոբալ այո, չենք տարբերվում, որտեղ քրիստոնեությունն է ինքը։ Որոշակի տարբերությամբ, բայց հասկանում եմ միտքը, թե ինչ նկատի ունես։ Մենք այսօր խոսում ենք մարդկանց հետ, որոնց արմատները միայն հայկական չեն։ Թեման բացը, մենք կվերադառնանք տաղավար Քիչան։ Սեղմեք Join կոճակը եւ օգնեք շարունակել ներկայացնել նոր թողարկումներ։ Մենք ունենք ձեր օգնության կարիքը։ Հայ ու գեն, ինչ գեներ ենք մենք կրում ու ինչ են դրանք մեր մասին ասում։ Թեման բացը, մենք վերադառնում ենք տաղավար։ Լավ, դու մենք բոլորս էստեղ նստած բոլորս գովեցինք հայերիս։ Ասեցինք, գովեցինք, փառաբանեցինք, շնորհակալություն ի դեպ դրա համար։ Բայց այն ազգերը, որոնք ձեզ արյան մի մաս են տվել, եւս ունեն ինչ որ հետաքրքիր բնավորության գծեր կամ սովորույթներ, որոնք կարելի է վերցնել ու գուցե մեզ ինչ որ կերպ պակասում են, ըստ ձեզ հայերին իշա այդ ազգերից, որ գծերը կամ հատկանիշները կարելի է վերցնել, օգտագործել։ Օրինակ ասում են հրյաների հաշվենկատությունը կամ խորամանկությունը, բայց դա ունեն հայերը, ոչ թե հաշվենկատությունը, ինձ թվում է չունեն հաշվենկատությունը, չունեն, բայց կարելի է դա վերցնել։ Մեր հայրը ջիգյարով են, չէ՞, սիրում են ծախսեր անեն, չմտածեն, ինչ ուզես տան, այդպես բաց են շատ մեր հայրը, շռայլ են շատ, հա, հաշվենկատություն չունեն մեր հայրը։ Կարող է մի քիչ խափեն, բայց հա այ հաշվենկատություն։ Էլի ջիգյարով են խափում։ Հա, ջիգյարով խափում են իրոք։ Հիմա մենք վերանորոգման շրջանում ենք, գիտեմ դա։ Չէ, անկեղծ մեր հայ շատ ջիգյարով մեզ համոզում են, մենք է կուլտուրական ձևով ասում եմ, հո, կլինի, ասում եմ, հո, ուզո։ Այսինքն մենք ընդհանրապես մենք պատրաստ ենք խափվելու լինել, խափված լինելու, մեզ ուղղակի թող ջիգյարով դա, հա, խափում է, էլի։ Բայց անկեղծ եմ ասում, ոչ մի ազգ չունի հայի խիղճը։ Մենք այդ առումով եզակի ենք իսկապես։ Հա, հայի այդ ջերմությունը, հայի այդ սերը շատ ծայրահեղ է, ծայրահեղ է, էլի, վատն էլա ծայրահեղ, բայց որովհետև մենք էմոցիոնալ ենք, ծայրահեղ, լավ, հայերը էմոցիոնալ են չափից դուրս, դրա համար այո, միգուցե հա էմոցիոնալությունն է, միգուցե չափից դուրս էմոցիոնալ ենք մենք հայերս, ի՞նչ վատ է, բայց թե ուրախության թե տխրության դեպքում է, չէ՞, այդ արտահայտվում նաև այդ էմոցիայի, հա, պորտկումները, հա, լավ է, բայց մեկ-մեկ ինքնատանջանքով են զբաղվում այդ էմոցիաների պատճառով, դե հիմա սիրում ենք տանջվել, տանջվենք, ու՞մ ենք, ու՞մ ենք խանգարում խորովվելով, ինչպես շատերը սիրում են, չէ՞, ասել հայկական իրականության մեջ։ Դու հայկական մարզերով, Հայաստանի մարզերով ես շրջել, ի՞նչ էիր տեսնում այնտեղ, այն հետաքրքրությունը, որ դու սկսում էիր բանավիճել, քեզ հարս էին տանում, տարբեր առաջարկներ էին անում, հա, ի՞նչ բացահայտեցիր, ի՞նչ տեսակ հայեր բացահայտեցիր։ Տեսեք, իմ առավելությունը նրանում է այդ հաղորդման մեջ, որ ես մեծացել եմ հենց այդպիսի միջավայրում։ Ինչպիսի միջավայր, որ դուք տեսնում եք իմ հաղորդման մեջ։ Որտեղ? Բյուրականում։ Ահա։ Ես Բյուրականում եմ մեծացել ու նույն միջավայրում, դրա համար ինձ Պապիկին կարող ենք գտնենք, տեղեկություն չունենք ընդհանրապես իրանից, այլ ինֆո չկա։ Ողջա։ Կապ կա Բյուրականին հետ։ Հա, իհարկե։ Օքեյ, լավ, վերջում։ Հա, վերջում։ Պապին եթե չի գնա։ Դուք հիմա ուրիշ նախագծի վերածեցիք, բայց ես ուրախ եմ, որ նաև հրեական արյունը խոսեց, ոնց հասկանում եմ ձեր մեջ։ Դուք գտաք իրար, ես շատ ուրախ եմ այդ առիթով։ Հա, շարունակի։ Ինչ մասն էի խոսում։ Խոսում էիր, որ Բյուրականում էիր մեծացել ու քո համար դա հարազատ։ Հա, ես էլ էսի միջավայրում եմ մեծացել, այն միջավայրը, որ ներկայացում եմ հաղորդումների ընթացքում։ Դրա համար ինձ մոտ այդքան հեշտ է ստացվում իրancs հետ շփվելը, այդքան ջերմ, բաց շփվելը։
շատերին եմ ասում, ես հենց մարզերից հետ եմ գալիս Երևան, իմ մոտ 3 օր դեպրեսիա է սկսվում, որովհետև իրանք այնքան ջերմություն են տալիս ինձ մարզերում, գյուղի ժողովուրդ այնքան ջերմություն են տալիս, որ Երևանում հակառակ պատկերն է, ու դա քեզ գցում է մտածմունքների մեջ, մտածում կա ամեն դեպքում հետ գնամ գյուղում ապրելու, ամեն դեպքում էդ իմ միջավայրն է։ Իրոք լրիվ ուրիշ իրականություն է, որ գալիս ուրիշ։ Ես մի բան եմ նկատել, այլ ազգիները, որ գալիս են Հայաստան, մեր երկիրը ընդհանրապես ինչ-որ մոգական ուժ ունի, որ քեզ դեպի Իրան է ձգում, այսինքն Հայաստանը կամ հիվանդագին սիրում ես, կամ չես սիրում, հիմա ես ասում եմ յուրաքանչյուրս հիվանդագին է սիրում Հայաստանը, ու այլ ազգիներն էլ, երբ որ գալիս են, այս սկսում են այդ հիվանդակին ձևով սիրել, վերջի շրջանում երբ որ ռուսներ շատ եկան Հայաստան, իրենցից շատ եմ լսում, ասում են, մենք ոնց այսքան ժամանակ Հայաստանը չենք ճանաչել, ու նույնիսկ լավ առաջարկների դեպքում չեն ուզում գնալ, ուզում են մնալ այստեղ։ Ջիգյարն այդ։ Հա։ Հայկական ջիգյարը։ Հայկական է, ուրիշ ենք։ Էդ է, որ կապում է այլ ազգիներին, ես տենց եմ կարծում, չէ՞։ Հա։ Բայց իմ կարծիքով նաև այն, որ շատերը բողոքում են հիմա այլ ազգիներից, հիմնականում հնդիկներից կլինի կամ չգիտեմ պարսիկներից կլինի, իմ կարծիքով մենք նաև շատ ենք սիրում առաջին հերթին նկատել վատը, միայն վատով, մեղադրել, վիրավորել, բայց մենք չենք նայում նաև այդ մարդիկ ինչ օգուտ են տալիս մեզ նաև, ինչ նոր հնարավորություններ միգուցե լինի հենց իրենց օգնությամբ, այ դա մենք չենք սիրում նկատել, մենք դակցում ենք երկրորդ պլան, ու առաջին հերթին սկսում ենք նկատել այն, ինչը որ մեզ դուր չի գալի, ու սահմանափակվում ենք այդքանով, մեր պատկերացումը հնդիկի կամ պարսիկի վերաբերյալ լինում է միայն այդ մի քանի կետը ու վերջ։ Ես ամբողջ ընթացքում, որ դուք խոսում էիք, հասկանում էի մի կողմից ուրախ, մի կողմից մի քիչ տխուր իրականություն, բացատրեմ հիմա ինչու, ձեր այս իրավիճակը ապլիկացիա եմ անում Սփյուռքի վրա, որ քիչ առաջ դու էլ նշեցիր, որ դու զարմանում էիր, չէիր ընդունում են հայերին, որոնք ոչ թե չէին ընդունում, այլ համարում էի վատ հայեր, սխալ հայեր, էլի ոնց կարաս քո հողում մի անգամ գոնե ձևի համար մի անգամ չլինես։ Հիմա տեսեք, յուրաքանչյուրդ մի ազգի արյուն նաև մի խումբ կրելով իր մեջ, ասիմիլացվել եք հայերիս, չէ, այս իրականության մեջ, դարձել եք հայ, բոլորը տասեցիք ավելի շատ հայ եք, քան այն երկրի կամ ազգի ներկայացուցիչ, որի արյունը նաև հոսում է ձեր երակներով, նույնը տեղի է ունենում Սփյուռքում ապրող հայերի հետ, ինչու մենք դա չենք կարողանում ընդունել, որ այն, որ հրեան շատ ավելի հաճույքով է ասում, որ Հայաստանն է իր համար հարազատ, մի հայ էլ կարող է ասել, որ Թելավիվում է իրեն ավելի լավ զգում, ինչու ենք մենք ձեզանով ուրախանում ու այն տեսակ հայերին, որոնք գուցե ձեր տեղն են այնտեղ լրացնում, հա։ Չեմ ուզում փիլիսոփայական մոտենակ, բայց տեսեք, աշխարհը պատտվում է, մենք էլ ամեն մեկս մի տեղից շարժվում ենք, ցավում է տարիների ընթացքում այդ բոլոր ցավոտ պատմություններով անցնելու պատճառով, երևի թե չեն ուզում կորցնեն յուրաքանչյուր հային, ուզում են պահեն, էլի, որ հանկարծ ուրիշ չդառնա ինքը, հանկարծ ուրիշ ազգի հետ չամուսնանա, հանկարծ ինչ-որ չգնա, երևի դրանից է գալիս, հա, քիչ լինելուց, փակ լինելուց, այդքան դժվարություններ անցնելուց, իմ կարծիքով երևի դրանից էլ է, որ ուզում են պահպանեն։ Նաև ըստ իս կարան լինի այն, որ այդ բողոքը, այդ նեղվածությունը, որ մենք ունենք, հա, կամ ունենք Սփյուռքում ապրող հայերի վերաբերյալ, մեծ ամասնությունը իմ կարծիքով դա չի վերաբերվում այն երեխաներին, ովքեր որ այնտեղ ծնվել են, մեծացել են, իրանք մեղավոր չեն, մենք ավելի շատ այդ մեղադրանքը, հա, ուղարկում ենք այն մարդկանց, ովքեր որ հասուն գիտակից տարիքում արդեն 30 անց միգուցե, բայց իրանք այդ ժամանակ են թողել Հայաստանը ու գնացել են, իմ կարծիքով մենք այդ ժամանակ ենք մի քիչ նեղվում ու ասում, չէ որ դու գիտակցում էիր, հասկանում էիր ու կարայր ինչ-որ ճանապարհներ գտնեիր ու մնայիր, իմ կարծիքով շատը մեր նեղվածությունը լինում է հենց այդ մարդկանց հանդեպ։ Ես Գերմանիայում էլ չեմ մեղադրում գնացողին, որովհետև հաստատ լավորից չի որ գնում է։ Ես անչափ շնորհակալ եմ, որ դուք ինձ հետ այս երեկոյի ընթացքում մտածեցիք, որովհետև դուք նախորդ պատրաստած պատասխաններով չէիք եկել, որովհետև չգիտեիք մենք ինչի մասին էինք խոսելու, ու մյուսիս ասածը ձեզ ինչ
կետիետ անելու։ Ու վերջում մի բան ասեմ, ես տրենդի մեջ լինելով, եթե նկատել եք, հիմա կան տուփեր, հա, պատվիրում ես գենետիկ թեստես անում, ուղարկում ես եւ իմանում ես քո ով լինելը։ Ես մոտապես մի տարի է դա պատվիրել եմ ու անկեղծ առաջին անգամ ձեր մոտ եմ խոստովանում, վախենում եմ անել դա։ Ես շատ եմ ուզում։ Իսկ որտեղ ենք։ Անկեղծ եմ ասում, ես շատ եմ ուզում։ Որտեղ իրականում միշտ լրի ուրիշ բան ասում։ Միշտ ուզեցել եմ ես դա անեմ, պրոստը չգիտեմ որտեղա, ինչա։ Ես ձեր նման ուզեցել եմ։ Ես ես բնականաբար հենց եթերից հետո կծանոթացնեմ պայմաններին, թե ոնց պատվիրեք եւ ինչ է դա անում, եւ հետո ինֆորմացիան արդեն առցանց տեսնում եք, թե քանի տոկոսով ինչ արյուն է իրականում հոսում ձեր երակների մեջ։ Կհամոզվես 12.5-ը ճիշտ ես հաշվել, թե չէ։ Ես ուզում եմ ձեզ նվերներով այստեղից բաց թողել, առաջինը վերցնեմ, Յուլեֆինգ, տես ինչ է սա, բոլորիդ համար առանձին անվանական էկո գրիչներ են սրանք, շատ հետաքրքիր, ունեն պարկուչ սերմով, դա կարող է լինել բույս, դա կարող է լինել ծառ, դա անակնկալ է, չմոռանաք գրել, ընդամենը 30 աստիճանի տակ, այսպես մտցնում եք հողի մեջ, ջրում եք ու սպասում եք անակնկալի։ Յուրաքանչյուրի համար գրված չի ինչը, ինչա բուսնելու։ Ինչի սերմ է, անակնկալ է։ Հիմա պատմեմ ավելին, սա ձեզ նվեր։ Էկոփենը ներկայացնում է եզակի գրիչներ։ Դրանք ոչ միայն գրում են, այլև վերածվում են բույսերի ու անգամ ծառերի։ Մեր գործընկեր Էկոփեն ընկերությունը ներկայացնում է հայկական արտադրության ձեռագործ էկոգրիչներ։ Դրանց առանձնահատկությունը պոչիկին պարկուճով ամրեցված սերմերն են։ Միջուկը վերջանալուց հետո տնկեք այն հողի մեջ մոտ 30 աստիճան թեկությամբ, պոչիկը ներքև, իսկ թե ինչ եք ցանել կիմանաք միայն ծլելուց հետո։ Իհարկե չմոռանաք ջրելու մասին։ Օգտագործելով Էկոփեն դուք ոչ միայն կխթանեք հայկական արտադրությունը, այլև կսահմանափակեք պլաստիկի կիրառությունը, նպաստելով շրջակա միջավայրի պահպանությանը։ Պատվիրելու համար կարող եք գրել նշված էջերին կամ պարզապես զանգահարել 033 88 34 Fink Topaliris Viftash Molivitvin, նրանք հայերեն, ովքեր ապրում են մեզ հետ, մեր կողքին ու լսեցիք ինչ են մտածում։ Ինձ հետաքրքիր նաև ձեր կարծիքը, դուք ինչ եք մտածում այս ամենի մասին, դուք ինչ եք մտածում աշխարհի բնակիչների մասին, ովքեր հայտնվել են Հայաստանում ու ապրում են մեր կողքին։ Մեզ համար չկա փակ թեմա, հերթական թեման միասին կբացենք հաջորդ շաբաթ այս օրը։